վարչապետի պաշտոնը ստանձնելով առաջին գործողություններից մեկը, որ արել է, հետևյալն է, դեն եմ շփոթել Հայաստանի Հանրապետության ղեկավարի ավտոմեքենայի համար նախատեսված ճաճանչափայլ բանը, պետհամարանիշը շպրտել եմ ուղղակի, արգելել եմ դա օգտագործել։ Եվ իմ մեքենայից, առաքական մեքենայի վրա կպցրել եմ խիստ շարքային, որևէ բանով աչքի չդնող պետհամարանիշ։ Իմ ավտոմեքենայով որ գալիս ենք, իմ շարասյունը որ կարմիր լույսի տակ կանգնում է, էլի տենց մեկ էլ ձևականություններ ա, էլի, այսինքն դուք որ կարմիր, մյուսները որ կարմիր լույսի տակ կանգնում են, դա ձևական ա, թե ձևական չի։ Այսինքն մենք սրանով մենք ընդամենը ոչ թե ցույց ենք տալիս, այլ արձանագրում ենք այն փաստը, որ մենք ձեզնից մեկն ենք։ Հասկանում եք, իմ շարասյունը չի Հայաստանի Հանրապետության վարչապետի, կոպիտ ասած, ավտոբուսն է։ Հայաստանի Հանրապետության վարչապետի անվտանգությունը ապահովող և տրանսպորտացիան ապահովող ինստիտուտն է։ Ես հասկանում եմ, ինչ կապ ունի մեզ հետ, հարգելի մյուս։ Էդ էլ իմ հանրային տրանսպորտն է, հասկանում եք, պետական տրանսպորտն է, որ ինձ հատկացված է, և կան պրոտոկոլներ, այդ օրենքով սահմանված ձևեր, այդ շարժումը ապահովելու, ինչ կապ ունի դա ինձ հետ ընդհանրապես։ Այսինքն մենք սրանով մենք ընդամենը ոչ թե ցույց ենք տալիս, այլ արձանագրում ենք այն փաստը, որ մենք ձեզնից մեկն ենք։